Medhayrik, Medhayrik, ուրես? Այո, լուսիկ, հոսեմ. Ես ասա փոքրիկներ, ես ասա անկին լուսի, որպեսի ծորվի, գիտելիքներ ու հեկյատներ. Բարի եկար Մեդհայրիկ, բարի եկար վանացայն, միասին գարտանք երգենք ու ծերայիններ պատրաստենք. Sorbik hayrenik imasin Nor yerker yerkenk miyasin Zano tanan ken tahni nerun Puyserun zahik nerun Gehanti bin kamen iragi Vana zaynen jamma hingin Un gendrelu cemorna İnisun çorz ampohtyot Medz hayrik Ուշացանք, ահա եղավ ժամը 5։ Ուրեմն սկսենք։ Լուսիկն ու մեծ հայրիկը։ Լուսիկն ու մեծ հայրիկը։ Բարևձեզ, գերներ, մենք ահավասիկը սկսանք ժամը քանի՞ է Լուսիկ աղջիկ։ Ժամը քանի՞ է Ռիտա։ 5։ Ժամը 5 է, ուրեմն ժամը 5-ի մենք սկսենք արդեն մեր հայրիկը։ Մենք այսօրվա հայրիկի ընթացքում շատ ջոխ նյութեր ունենք եւ նոր-նոր հյուրեր ունենք։ Արդեն դուք իմ անվոր գտեստե մեզ գտիդե, ունիկ այստեղի երգու, փոքրիկ հյուրեր վանացայինի ունկնդիրներ են, և անշուշտ լուսիգը, տորդիգը, և մեծ հայրիգը, բարև ասեք բոլորին, ուրեմն բարև ընկերներ, վստահ եմ արդեն մեզի միացած եք, մեր թիմադրի էջով, և ինչու՞ չէ, ռադիոյի ծայնասպյուրեն, այսօր ունիկ երգու շատ գեղեցիկ հյուրեր, Սինթիա Մակաշյանը և Ռիտա Էկիզյանը, որոնք մեզի հետ միացան, որպեսի... Այսօր ինչ ունենք, մենք մեր հայրակիրը ջոխացնենք ցեներգը առավել եւս ունիք անագնգալ հյուրեր որ քիչ հետ մի անդրադառնակ եւ դեսնեք թե որքան ասացիք դրանք կարող ենք դեսնել սակայն այս բանին դուք կարող եք դեսնել այո բայց դակավին Չենգիզ քսեր զրույցին մինչեւ այդ որ պատմությունը պատմենք եւ պատմության մեջ են սկսենք մենք մեր զրույցը մեր հյուրերին հետ որոնք արդեն նկատելի է որ Բերութից են Այսինքն Բերութից մենք վիճեցենք անագնալ տողենք հիմա։ Ուրեմն ասեմ, որ 30 հոգի արդեն մեզի գտիդե։ Այո։ Շատ արագ գարտան, բարև լուսիկ, ես նշտեղ դեմ Ջեմջեմյան, ցեզի անհամբեր գսպասեի եւ շատ գարոցած եմ մեծ բաճիկներ։ Նշտեմ, մենք ալ քեզի բաճիկներ ունինք, շատ շուտ մեծ հայրիկ ցանոթանանք մեր հյուրերուն։ Նախքան բանությունը լսելը։ Ցանոթանանք նախ Սինթիային։ Իմ անունը Սինթիա Մակաշյան է, 5-րդ դասարանն եմ, 11 տարեկան եմ, գաճախ եմ ասկայի միացյալ վարժարան։ Եվ որ տասը շատ կսիրես։ Հայերեն։ Հայերեն։ Աբրիս, աբրիս, եւ մեծ հայրիկը։ Տասը մեծ հայրիկը։ Իստուն, այստեղ ունիք փոքրիկ ուսուցիչ։ Անունը Ռիտա Էկիզյան է, 7 տարեկան եմ, այսօր 7 տարեկան եղա։ Ուրեմն, դեպի գարնանք։ Անագնգալ եք ականտեց Ռիտան։ Ուրեմն, Ռիտան եւ Սինթյան միասին իրենց զարդարծը պիտի դոնեն այսօր մեր հետ։ Ինչ լավ բան, հետաքրական է։ Ուրեմն, այո, շարունակենք, որտեղ դրոսը գաճախես։ Ես գաճախեմ Մեսրոբյան վարժարան։ Քանի երրորդ ես։ Երկրորդ։ Ինչպես։ Ես ալ երկրորդ դասարան եմ։ Մեծ հայրիկ ցուն առաջին դասարան ես։ Այո, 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 ավելի փոքր եմ ես դակավին։ Վիդի մեզ նամ քիչ-քիչ, չէ՞։ Այո։ Եվ այսօր իրենք այստեղ են, որպեսզի թե ցանոթանան Անիին, որ քիչ հետ գիտի հանդիպենք, չենք կարելի մասել, այո։ Անագնգալ, անագնգալ։ Եվ իրենց զարդարծը ցնունդը պիտի դանեմ մեզի հետ։ Շատ լավ։ Ուրեմն, յետքը ինչ ունենք մենք։ Մեծ հայրիկի ընտրավես ինչ կսե, ինչ կնե։ Ինչ կնե նախ, առաջին բանը մեծ հայրիկի ինչ կնե մեզի, մեզի համար։ Պատմություն, գսերեք պատմությունները։ Այո։ Հեքիաթներ գսերեք։ Այսօր մեր պատմությունը, ուրեմն, այնպես մի եղած է, որ ուղագի գապ բիլունենա ներգա իրողությունները։ Հետևաբար, եթե գուզեք սկսենք մենք պատմության, չէ՞, ապշիրես։ Ապա քիչ հետ կանցնենք ծանոթություններով բաժին, որ մենք մի ծանոթացնենք եւ հիշեցնենք բոլոր անոնց, որոնք ասացինք ասկերաշ շրատրական մրցանքի համար, ով որ շրատություն ունի գրնակ գրել ինքը անցամբ, չեն գուզել որ մենք օգնենք իրեն, այսինքն ծնող այո քիչ մը օգտագարտարնա, օգնելով, բայց ոչ իրենք գրեն, այսինքն իրենք բզիկներ երեխաներ պետք է գրեն շրատությունը Արցախի մասին եւ ինչ որ ունին դպավորված, ինչ որ դպավորված են այդ գրեն եւ անշուշտ
ուղակրական սխալներում ենք նկատի վիրի ունենանք, մակուր քիրը նկատի վիրի ունենանք, երբ շարացրական ոչը նկատի վիրի ունենանք, ան որ լավակույնը գվշահի, վիդի ստանա նյութական բարքևմը։ Համացայն եք, շատ լավ, ուրեմն ասի հիշեցումն է, և ես պիտ անսիմ ամիջավես բատմության, որովհետև բոլոր բզիկներ երեխաները կսպասեն, նաև մեր հյուրերը կսպասեն բատմության։ Այո, մենք էլ անհամբեր ենք։ Շատ լավ, ուրեմն սկսենք, գար ու չգար, ժամանակին փոքր ընտանիք մը գար, որ գաբրեր Բերութի հայահոտ շրջան, որ Չամուրի արակած թաղամասի մեջ։ Այս փոքր ընտանիքի անդամներն են հայրը, մայրը, եւ մեկ հատիկ աղջիկ զավակը Լորին, իրենց հետ միասին գաբրեր նաև մեծ հայրիկը։ Ամեն երեկո Լորին իր դասերն ու խաղերը ավարտել են յետքը, նախքան անգողի մտնելը, ըստ սովորության, մեծ հայրիկին առջև քեդինը նստած անոր հաջելի հեքիաթները մտիկ կներ։ Ցմրան եղանակին մեջ երեկո մներ։ Մեծ հայրիկին պատմած պատմությունը այնքան դպավորիչ էր, որ Լորին հափշտակված մտիկ կներ, մանավանդ թե նյութը Արցախի մեջ պատահած դեպքերու մասին էր։ Մեծ հայրիկին պատմության գլխավոր նյութն էր Անիին մասին, որ Արցախեն բռնակրված 100,000 և 652 քաղաքացի հայորդներուն շարքին եղած է, ան ինչ դժվարություններով հասած և ապաստանած է Հայաստան։ Լորին մեծ հետաքրքրությամբ գուզեր իմանալ և գսպասեր մեծ հայրիկին պատմության ավարդին, թե ինչ պատահեցավ Արցախցի Անիին։ Այս մտահոգությամբ Լորին ընդմիջելով հարցուց մեծ հայրիկին ասելով. Մեծ հայրիկ, Անին ուր մնաց, կամ ուր է հիմա։ Մեծ հայրիկը բահմը լուր մնաց, ապա դեմքը ժպտաց ու պատասխանեց ասելով. Լորի աղջիկս, թուն որ գիրակի օրերը ժամը 5-ին կմասակցիս վանացայինի Լուսիկն ու մեծ հայրիկը մանկապատենական հայտակրին։ Այո մեծ հայրիկ, միշտ կհետևիմ, ասավ Լորին։ Լորի աղջիկս, այժմ Անին Հայաստանեն ուղագի եթերով պիտի միանա մեզի և վանացայինի փոքրիկ ընկերներուն հետ միասին զրույց պիտի ունենան, և հոնգե պիտի լսենք Անին, որ ինք անցած պիտի պատմե անցած ու դարձած դեպքերուն մասին։ Մեր գաբը արդեն միացված է, և մենք կհյուրընկալենք, ով Արցախեն բռնակրված, այսիկ ավելի ճիշտ բռնակախտված, և Հայաստան ապաստանած Անին, որ հիմա պիտի ծանոթանանք, ընկերակցությամբ ցեղասպանակետ միջազգային հարաբերություններում մասնակետ պատմական գործիչ, նաև հայերենի պատմիչ, որ նաև ստանցնած է Արցախեն բռնակախտված հայորդներուն գեցության հարցերը։ Դիգին Թեմինե Մարտոյան։ Այժմ ավասիկ մենք կտեսնենք Դիգին Թեմինե Մարտոյան, բարի եկածեք, և ձեզ կընտրենք այս պահին, թե ինչ կսեք մեր հայտակրին մասին։ Չենք կարող անել։ Հիմա ցեզ ես եւ Անին շատ տպավորված ենք եւ սպասում ենք այս հանդիպմանը։ Չգիտենք, որ այսպիսի հետաքրքիր անակնկալ պետք է մեծ հայրիկ Նանի, շատ զգացված ենք, շատ հետաքրքիր պատմություն է։ Մենք էլ ենք արդեն հետաքրքրված այս պատմությամբ։ Շատ շնորհակալ ենք։ Շատ շնորհակալ ենք նաեւ ցեզ Դիգին Թեմինե, եւ ուրախ ենք, որ այս զգավը դուք հասադեցիք մեզի հետ եւ կարողացաք հաջողցնել այս, ասենք, մեր զրույցը, որ այժմ պիտի լսենք Անին, որ պետք ենք ծանոթանալ Անին Բարևանի։ Լսում ես մեզ? Հա, բարև ձեզ։ Անի, միան ձեր ծածկանունը ինչպես է լա? Աղամալյան։ Ինչպես? Արամալյան։ Արամանյան։ Աղամալյան։ Աղամալյան, այո, ուրախ ենք, շատ ուրախ ենք Անի։ Անի, նայես, որ մենք հոս ունենք փոքր ընկերներ, և քիչ հետ արդեն քեզ հետ պիտի զրուցեն, խոսին, և ծանոթանաք դուք ձեր տարիքի համապատասխան, այդուր համար մենք ուզեցինք այս գաբը հաստատել, այնպիսի գաբը, որ նաև լա Արցախի, Հայաստանի և Սփյուռքի, այնպիսի երեք գաբեր, չէ, որը այսօր արիթը պիտի լա Անին հետ զրուցելով, որ դուք ծանոթանաք իրարու և ընկերություն կազմեք
Ձեր անզանոթ քույրերու եղբայրներու հետ եւ ըլակ ծանոթներ այլևս։ Այնպես չէ՞։ Արևանի իմ անունը Սինթիա է։ Կուզեք ասանք այսպես ավելի լավ գտեսնեք։ Իմ անունը Սինթիա է։ Սինթիա անունը։ Ավասի։ Իմ անունը Ռիտա Էկիզյան է։ Ավասի գծանոթանալ Անիին հետ, Ռիտան եւ Սինթիան եւ Անի միան գուզեիք իմանալ դու որքան եղավ որ Հայաստան գտնվես այս պահին։ Անշուշտ պատերազմական օրերին մենք չենք ուզել քեզի դխուր հիշատակները հիշեցնել, այլ գուզենք ավելի այլևս հույսով լեցված այդ պատմությունը, բայց նաև մեզի եթե կարելի է մեր փոքրիկ ընկերներուն, մեր փոքրիկ ընկերներուն ծանոթացնես, թե ինչպես վիճակ ունեցաք եւ կամ մատավան պատմության մեջ Լորին, որ կհարցնի մեծ հայրիկին, գսե, թե ինչ պատահեցավ Լորի Անիին, ինչպես պատահեցավ եւ ուր է հիմա, գուզեք քեզ մե իմանալ, թե ինչ պատահեցավ եւ ուր է հիմա։ Ամսի 15-ին սկսեց, ես 10-ի դրոցում էի վերջին ժամներ, այնտեղից ճանկապաստարան, հետո երեկոյան գնացինք Ստեփանակերտ։ Լավ, Այոնի, Անի, ջեմ զեվուզվիկ, ջեր երբեք, լավ, Անի նա միրովե։ Այդ դիտեմինետը գուզե։ Երկ մը դսեք։ Դիտեմինետ եթե դուք գնաք շարնագել, նայ մեզ հետ միջե որ Անին վերստին գաբի մեջ մնա, որը ընդհատվեցավ գաբը Անին հետ։ Այդ դիտեմին ինչ է ծեր։ Այո։ Անին իրականում շատ ուժեղ աղջիկ է, հիմա ինքը կմիանա մեզ։ Վստահենք։ Դե հասկանանք, որ շատ դժվար ճանապարհ է անցել իր ընտանիքի հետ միասին, բայց քանի որ նա շատ քաջ աղջիկ է, հետևաբար կհաղթահարի այն ամբողջ ծանրությունը, դժվարությունը, որ պատահել է իր եւ իր ընտանիքի հարազատների։ Նկատենք, որ Անին շատ-շատ սիրել եւ շարունակում է սիրել իր հնդկավայրը, մեր բոլորի հայրենի Արցախը, եւ հետևաբար ամեն անգամ վերհիշելը երևի թե իր համար իսկապես ցավոտ է։ Այո։ Մենք էլ սիրում ենք Անին, որ իրավես շատ սիրուն է եւ հարազատ է մեզ բոլորիս համար եւ անշուշտ իր այս սկացումները կիդենք ասել եւ մենք հբարդ կսկանք մեկս մեզ, այո, ինչպես որ Լուսիկը հիմա գսե, իրավես մենք հբարդ կսկանք Անիին նմաններ, ուժեղ աղջիկներ, ուժեղ դղակ, այս երեխաները, որ իրավես վաղվա մեր ապակա սերունդն են, ճիշտ է որ հիմա սերունդի փոփոխություններ կան, բայց ասոնք են որ մեր ապական սերունդը իրենք պիտի գերդեն եւ իրենք պիտի հասնեն մեր, ասենք, ASCII նկարակիրը, փարոր նկարակիրը հասնելու համար։ Հետեւաբար դուք ցեր հսկողությամբ պետք է դեմին նաեւ ավասիկ Անի մեզի վերամիացավ։ Անի, ուր գնացիր Անի ջան։ Հա, մենք քեզ ենք սպասում։ Անի, մենք շատ հպարտ ենք քեզմով։ Աբրիս Անի, մենք մենք քեզ շատ կսիրենք, չէ՞։ Այո։ Այո, Անի։ Մենք չենք, այ խոսի։ 27-ին եկանք Հայաստան։ Ուհ։ Հիմա ջուրացնում ենք։ Այո, դու տարցալ հայրենի հողի վրա ես, Անի։ Երբեք, երբեք մի հուսալեկվիր, մի հուսադիր։ Մենք ոս նաև սպրկահայ բոլոր այս երեխաները, որոնք քեզի համար ընկերագիցներ են, ընկերներ են, ճիշտ է որ ես էլ մեծ հայրիկ եմ, ավելի մեծ երևնամ դարիքով, բայց վստահ եղիր որ իմ ալ հոգին քո դարիքն է, նույն դարիքն ենք մենք հիմա, հետևաբար մենք հույսերնից երբեք չեք կտրեր, մենք գահավադանք Աստծո զորության եւ անպայման, անպայման, եւ ինչու՞ չէ նաեւ մոտ ապագային մենք կվերադառնանք Արցախ եւ կվերադառնանք ձեր դպրոցները, ձեր եկեղեցիները, ուր մենք պիտի գանք, այդ եկեղեցիների մեջ խոնգ բարենք, աղոտ կանենք, բարձրացնենք Արասված, եւ անշուշտ ձեր դպրոցներն այլ այցելենք, այպուպենը մենք բոլորս միասին հնչենք մեր շրթներով, մեր հոգիով։ Ջանի։ Այո։ Անի, դու որ դասարանես, քանիրորդ դասարանես։ Ես 9-րդ դասարանում եմ սովորում։ Այո։ Քանի դարեկան ես։ 15-րդ։
Դասը քանի դարեկան ես սիրել։ Ես 11 դարեկան եղա։ Այո։ Գիտես անի այսօր դիտային դարետարցն է։ Այսօր ծնունդների տային։ Քանի դարեկան եղա վրիտան։ 7։ Ահա։ Անի մեկ Այո, մեկ վիդի մախտեիք, որ ցույց մեզ հետ միանայի ռոս ներկա կտվեր ֆիզիկապես նաև, բայց մենք կխոսանանք, որ մոտ ադենեն անսամբ կհանդիպենք միասին, եւ անշուշտ մենք հոս ծրագիրն ունենք, հետաքրական է շատ, որ վանացայինի Բերութի Լիբանանի փոքրիկ ընկերները նամակներ բերի պատրաստեն, որովհետեւ գաղանդապապին Ցեմերբաբին հանցնեն, եւ Ցեմերբաբին բերի այդ նամակները, մախտանքների նամակներն, այո, եւ անշուշտ զանազան խոսքեր, մխիթարական խոսքեր, քաչարական խոսքեր, որոնք բերի բերի Ցեմերբաբին հանցնի Արցախի երեխաներուն, իշտ փոխատարձ նաեւ Արցախի երեխաները, Արցախի երեխաները նամակներ բերի հանցնեն Ցեմերբաբին, որ վերադառնա Լիբանան Բերութ, եւ հանցնե Լիբանանի բանացայինի փոքրիկ ընկերներին, եւ հոս ընտերնենք մեկ առ մեկ եւ գարտանք եւ ծանոթություն առաջացնենք իրար միջև, թողլան ծանոթություն, դուք իրար կծանոթանաք, ընկերներ կլինեք, բարեկամներ կլինեք, եւ անշուշտ ինչու՞ չէ, օր մը կհանդիպեք իրար եւ կհյուրընկալենք մեկ հոս եւ մեկ ուղղանք ձեր մոտ, եւ բոլորս միասին կվերադարձնենք մեր լավ ու կեղեցիկ եւ անշուշտ խաղաղ օրերը եւ պայմանները կվայելենք։ Առաջ ասված, չէ՞։ Բայց մեր հյուսը պետք չէ գդրենք, չէ՞, պետք է միշտ ասենք ավելի ուժեղ լանք, որովհետև երբ միասին ենք եւ ուժեղ ենք, ավելի կարծեմ կարողանանք դիմանալ, անշուշտ վստա, եւ մենք բոլորս ուժեղ ենք, բոլորս միասին ենք, եւ բոլորս իրապես ավազիկ մեզ այս երկու երեխաներ, որ մեր ուսուցիչները ներս գտնվին, եկած են որպեսի քեզի քաշելերել ուսելու, որ նաեւ ավազիկ մենք երեխաներս, մենք ձեր գողքին ենք, ամենքնով, ինչ որա լինի, երբեք մի ուսարիկ, անի ջան, երբեք արցուկ մի տապեր դու, վստահ եղիր, Ցեմերբաբը մոտ ադենեն, մոտ աբակային իր հանդիպե քեզ, անցամ, քեզ դեսնե, չէ, դիգին թեմին վգայում է այդ մեկը, այո, դիգին թեմին, այո, նախ թույլ տվեք ես էլ շնորհավորեմ փոքրիկ Ռիտայի բարի տարեդարձը, մաղթեմ քաջարողություն, երջանիկ մանկություն խաղաղ երկնքի ներքո, եւ նաեւ նշեմ, որ մեր այս համագործակցությունը Հայաստան Արցախ Սփյուռք, որ միշտ եղել է եւ մեծերի եւ երեխաների ուժով, եւ ինչպես պարոն, ինչպես մեծ հայրիկը նշեց, մենք միահամուռ ուժերով կարողանանք հասնել մեծ ու միասնական Հայաստանի վերականգնման, եւ մի օր էլ մենք այս խմբով լինենք Արցախում, հյուրընկալենք անիենց, գնանք իրենց շատ գեղեցիկ գյուղ, հարությունագոմեր, եւ սրանք միայն խոսքեր չեն, յուրաքանչյուրի սրտում կա այս փափագը, ու քանի դեռ մենք չենք հրաժարվում մեր հարազատ օջախներից, հարազատ վայրերից, համոզված եղեք, որ դա լինելու է, ամեն բան ժամանակավոր է, սկյան։ Գահավանանք իրավես ավադում եք այս խոսքերը, որ դուք խոսեք մեզ, եւ գհրարեք այսպես մեր հոգիները, ավելի խանդավարեք դիգին թեմինը, իրապես մեզ համար հույս կներշնչեն այդ մեկը, որ բոլորս միասին մեկ ենք եւ մեկ կմնանք, եւ այնպես կարաչանանք եւ կհաղթահարենք ամեն դժվարություններ, այնպես որ հիմա մեր այս փոքրիկ ընկերներեն ներողություն, նոր Ռիտան, Ռիտան գարձեն բի երկ մը ասել, թե անին համար, անի, անի քեզ համար երկ մը բի երկ է, դեսնենք թե ինչ այս երկ անակնկալ, այո, սկսի պարզը ցայնով, այո, գերուն կնամ է երգիր, գարոզ ես դալ հայերուն, աբերդարդավ այդ օրը, արդեն իկ վերացեր է, Ռիտան երկում է, բայց իկ վերացել է տեղի Արցախ, հասել արդեն տեղի Հայաստան, այնի ոչ շվագաչուն այդնեք միկ Ռիտային, որ իրավես աստվեր էր, անի այս երկը կեզի ուզեց նվերել հադուկ անսնապես, եւ շվագաչուն կայտնեք կեզի համար Ռիտա, բրավ, ապրիս, Շատ շնորհակալ եմ։ Հիմա Սինթիան պամունի ասելիք քեզ։
Սիրելի արցախցի, քույրեր եւ եղբայրներ, ես ցեզի շատ կսիրեմ եւ կմաղթեմ, որ շուտով վերադառնաք ձեր դուները, դպրոցները եւ եկեղեցիները Աստծո զորությամբ ես Սինթիա Մակաշյան գ Պակիմ ցեզի տեսնել մոտ աբակային վանացայինի Բարևներ Լուսիկ ու Մեծ Հայրիկ Հայդակիրին միջև միջոցով այս էլ մախտանքը Սինթիային նաև ցեզի անի որ անպայման ձեզնել կպապակի պապակունի որ անպայման ձեզ դեսել անցամ եւ մենք էլ այդ պապակունինք բոլորս միասին հանդիպենք մեկ երկինքի դակ խաղաղ երկինքի դակ չէ Անի ջան, խոսե մի բան, ինչ ես անում հիմա, ինչպես կանցնես օրերը, քո ժամեր ինչպես կլեցնես, ինչով կսպանում ես, կհաջախես դպրոց կամ ո՞ր մեկ բանով սպանում ունես։ Այո, գնում եմ դպրոց, այստեղ արդեն ունեմ նոր ընկերներ, հա այստեղ մասնակցում եմ մաթեմատիկ ծրագրին լավ օնլայն դասեր եմ անցկացնում մաթեմիկից ստանում եմ կրթաթոշակ ապրես սիրում եմ նկարել ահա նկարչնել ստանում լավ դու կարող ես նկարել ինձ Այսպես մեծ հայրիկին։ Դժվար է մեծ հայրիկից նկարել։ Ես իմ ակնոցից հանեմ այսպես, առանց ակնոցի ինձ նկարես քիչ հետ։ Դու պատկերացրիր այսպես, եւ նկարիր, եւ որ Ձմեր բաբը հանդիպեց ձեզ մոտ Հայաստան, եւ Ձմեր բաբին հանձնես այդ նկարը։ Գիտեք ընկերներ նկարել, այսինքն կձեզ էլ է։ Մեր կով նկարելը, այսինքն նկար ստանալն է, ֆոտոգրաֆը սելը, բայց մենք որ գասկնանք, այսինքն գծակտություն, գծել, այո, այդպես է, ուրեմն շատ գեղեցիկ գնակ գծել եւ սին նկարել, եւ մենք այդ նկարը հոս կներկայացնենք մեր բոլոր երեխաներին, ասելովա որ անին, արցախցի անին եկել է հադուկ նկարելու լուսիկ նոմեզ հայրիկը, չէ՞ Դիգին թեմինը ես անսովես էլ գուզեմ ցեզի շնորհակալություն հայտնել մեր դիպանանահայության կողմեն, որ այսպիսի մեծ գործը կդեսնեք, շատ շնորհակալություն կխնդրենք եւ մենք ցեզ մովալ շատ հպարտենք։ Ես էլ եմ շատ շնորհակալ հատկապես Լիբանանի հայությանը, որ այսքան միահամուռ միշտ ցանկացած եւ մեր ուրախության եւ մեր դժվարության օրերին միշտ մեր կողքին եկել։ Եվ այն ջերմությունը, որ հիմա այս պահին մենք ստանում ենք ես եւ Անին, իսկապես անփոխարինելի է, որովհետեւ այդ ջերմության մեջ կա լույս, կա հավատ, կա երազանքների իրականացման հնարավորություն, եւ այս պահի դրությամբ երազում ենք, որ հանդիպենք Հայաստանում, Ռուսիկին եւ Մեծ Հայրիկ։ Անպայման, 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 գուզեք Հայաստան միասին երթանք։ Այո։ Այո, դեմինե, արդեն ես Ձմեր բաբին միտե խնդրեմ, որ մեծ հայրիկը առնել է ձեր մոտ բերե։ Ահա կարող է։ Այո, ընտրենք։ Այո, մենք իր նամակներ կպատրաստենք, կուհարկենք Ձմեր պապիկին, որպեսզի Հայաստանի եւ Արցախի մանուկներն այս տարի զգան այդ ջերմությունը Ձմեր պապիկ։ Այո, արդեն պատրաստ է Ձմեր բաբը, սկսել է ճանապարհը, սկսել է պատրաստել իր բոլոր բետկեր, ինչ որ բետկե։ Եվ արդեն գմնա միան տվականի տասավորում, որպեսի այդ տվականին հասնեց ձեր մոտ եւ դեսնեց ձեզ ամենքը մեկ առ մեկ մանավանդ Անիին։ Ուզում է անպայման Անիին դեսնել Ձմեր բաբը։ Անպայման, մենք կկազմակերպենք այս հանդիպումը։ Ես նույնիսկ մտածում եմ, որ մենք գուցե արցախցի մեր ալիկների հետ միասին գանք ձեզ դիմավորելու, այդպես ծրագիրը հապարմանե։ Շատ հետաքրքիր, շատ Շատ լավ բան։ Որովհետեւ այդ պահից սկսած ինձ թվում է այդ ջերմությունը եւ այդ ուրախությունը կփոխանցվի մեր երեխաներին եւ հետո կշարունակենք արդեն ճանապարհը եւ կհանգրվանենք մի հետաքրքիր ու հաճելի վայրում։ Իհարկե, շնորհիվ ձեր աշխատանքներին դեմինե, գիտեմ որ այսքան տարի որ միասին ես ու դու աշխատենք, գործացինք միասին այդ ձեռնակները, ծրագիրները որ գիրագործենք,
իրապես ես գիանամ եւ հադուկ շնորհակալություն գայտնեմ ծեր նվիրվազության համար, նվիրվազության համար, որ իրապես ծեր համեսությունը այդ կորզի սենք հաջողության մեկ պանալին է, որով գիտեմ թե որքան բազմասպառ եք դուք, ծեր աշխատանքները այդքան ծանր են, լավ գիտեմ եւ քաչ գիտեմ, կհասկանամ, եւ անոր հանդես նաեւ դուք հանց ընկարնեք նաև մանր-մանր աշխատանքներ, ծրագիրներ, որոնք գրուխ կհանեք անպայման։ Ես այսօր համար իրապես հադուկ շնորհակալություն գայտնեմ։ Եվ գուզեմ հարցնել նախ Անիին, Անի, ինչ է դպավորությունդ այս պահին, որ դու մեզի հետ առաջին անգամ լալով, որ Լիբանանի հայության, գսենք Բերութի հայ այս երեխաներին հետ գավ հաստատեցիր, գուցե չեմ կերտի ասկից առաջ ունեցեր էր դու ոյ մեկ գաբացությունը, եթե ունից փորձարություն մեզի փոխանցես, եւ դպավորություն տան շուշտ։ Շնորհակալություն շատ նախրավելի համար, շատ ուրախ եմ, որ կարողացա կապ հաստատել նոր ընկերներ ձեռք բերել, եւ կցանկանայի իրենց հետ իմ կապը շարունակել։ Անպայման, անպայման։ Ինչու՞ չէ, միշտ կգնանք շարունակել այս ընթացքը։ Այո, մենք արդեն միշտ հերթապար ունենանք այս ծրագիրներ, որ միշտ գաբի մեջ ընկնանք զումով, եւ անշուշտ եթե արիտելը անոնք, որոնք Հայաստան եթե գճանպորտեն, անպայման հանդիպեն ձեզ բոլորին, եւ դեսնեն ամենքդ ողջ, առողջ եւ ուրախ դրամատություններով, անպայման վստահենք մենք այդ մեկին, որովհետեւ մենք սալ գահավանանք, որ Աստված մեզ բոլորիս հաջողություն կբարգեւի անպայման։ Իսկ դիգնտեմին դուք ինչ ունիք սելիք հադուկ այսօրվա այս հարցազրույցին, հարցազրույց չենք նարսել, բարձրապես մտերմի խոսակրություն մնե ընտանեկան փոքրիկներու հետ, երեխաներդ միասին, որ այս արդեն դուք այդ աշխատանքի մեջ եք, որ երեխաներ, ահագին երեխաներ ձեր ուսի վրա ձարաբերնված եք այդ աշխատանքի մեջ։ Ես էլ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել ոչ միայն ձեզ, այլ նաև այն փոքրիկներին, որ հիմա ձեր տաղավարում են, որովհետև այս տարճ ժամանակի ընթացքում ոչ միայն ենթադրենք Անի, այլ նաև նրա հասակակիցների եւ այն բոլոր երեխաների, ովքեր դիտում են այս հաղորդումը, փոքրիկ այսպես լույսի նման ճառագող մի բան է, որ մենք եւս մեկ անգամ ապացուցեցինք ձեր շնորհիվ, որ ամեն բան հաջողում է միասնությամբ։ Հաստաբար մենք կարող ենք շատ բաներ նկատել, շատ սրտեր ուրախացնել, եւ համոզված եմ, որ այս պահին ովքեր որ դիտում են այս հաղորդումը, իսկապես ջերմացան, ուրախացան, եւ յուրաքանչյուրի մտքում մի բան ծագեց, որ ինչով կարող է օգտակար լինել իր հարազատին, իր մերձավորին, ու պարտադիր չէ, որ այդ մերձավորին իրենք անձամբ ճանաչեն։ Այնպես որ կարծում եմ, որ եւ նամակները, եւ այդ նամակագրական կապը, եւ այս բարեկամությունը իսկապես բոլորիս համար շատ կարեւոր է։ Շատ շնորհակալ եմ դինտեմին, իրավես այս ծեր խոսքերը մեզի համար մարդահրավեր մնի անգեզելալու համար, որ մենք պետք ենք շարունակել այս քեղեցիկ աստվածահաջող ծրագիրը, կորձը, որովհետև իրավես հիմա պետք է գարիկը, մենք ամեն մեկս, ամեն մեկ հայ, ամեն մեկ հայ պետք է ներդրումը ունենա, այո, իր ներդրումը ունենա մեր ազգային աշխատանքի, ազգային ցանկի մեջ, որև անպայման, ով որ լինի, կարևոր չէ թե հարուստ թե աղքատ, դգար թե զորավոր, ուժեղ, ամեն մեկը իր կարողության համար պետք է իր ներդրումը բերե։ Մենք այսօր ավասիկ վանացայինի, ասենք եթերով լուսիկ ու մեծ հայրիկի այս հայդակրի ընդմեջ են փոքրիկներով միասին, այս փոքր ներդրումն է, որ մենք կբերենք նաև մեր հայացքի զավակներուն, ինչպես Արցախի ավասիկ Անին այսօր, վաղը դարբեր ուրիշ ընկերներ, որոնք բոլորը բիդելան միադեղ եւ բոլորը բիդելան իրարու ծանոթներ, եղբայրներ եւ քույրեր։ Մենք այս բանին է, որ կհավատանք, այս հավատքով, որ մենք սկսած ենք այս հայդակիրը ընթացք տալ եւ առաջ ընթանալ։ Ես նաեւ ուզում եմ ավելացնել, որ բոլորս աշխարհասփյուռ հայերս, Հայաստանի, Արցախի բոլորս գիտակցենք մի բան, որ մենք մի մեծ ընտանիքի զավակներ ենք, անկախ նրանից, թե որտեղ ենք ապրում, եւ նաեւ օգտվելով այս հնարավորությունից ուզում եմ եթերից իմ շնորհակալությունը հայտնել նաեւ Անիին, որովհետեւ Անին իմ կյանքում այսպես հայտնության նման մի բան է, եւ ես շատ երջանիկ եմ, որ Անի հետ հնարավորություն ունեմ շփվելու եւ աշխատելու, եւ իր շատ ջերմ ու օրինակելի ընտանիքի, եւ ես համոզված եմ, եւ
հարցում եմ, որ շատերը կհամաձայնեն ինձ հետ, որ Արցախից Հայաստան բռնի տեղահանված մեր բոլոր հայրենակիցներն իսկապես ջերմացրել են մեր հոգիները, իրենց մշակույթով, իրենց այսպես օրինակելի վարքագծով, իրենց բարեկրթությամբ եւ իսկապես այս մեծ ընտանիքը, որ միշտ երազում ենք, չէ՞, որ մեր հարազատները գալիս են, ընկերակցում են մեզ, մենք միշտ մեզ լավ ենք զգում։ Եվ ուզում եմ, որ ոչ ոք հանկարծ չմտածի, որ ինքնօտար վայրում է կամ օտար են իրենց շրջապատող մարդիկ։ Մենք բոլորս անկախ ամենից միասին ենք եւ միասնաբար պետք է մեր հաղթանակը տոնենք։ Քույրեր ու եղբայրներ ենք, որովհետև Լիբանանի, Արցախի, Հայաստանի, Լիբանանի, որ հայկա, հոն հայրենիքը, որ հայկա, հոն Հայաստանը։ Իսկ ավասիկ երբ որ անի մենք կտեսնենք եւ գտնենք իր դեմքը, ինքնին արդեն Արցախ է։ Անակ որ Արցախը չկնաց, Արցախը գմնա, Արցախը մերն է, անինալ մերն է, հա՞։ Այդպես անի ջան, մենք մոտադեն գուքանք եւ քեզ կտեսնենք անպայման եւ անշուշտ Արա ճաշված, մինչեւ որ մենք վերադառնանք, նաև դուք կվերադառնաք Արցախ եւ հոն կտեսնենք։ Ավելի, ալ ավելի լավ։ Եվ Արցախի լավագույն ամենահամեղբանը ի՞նչ դանի։ Ինչ կրնանք մեզի հրամցնել ամդեսենք։ Լավաշը գիտենք, լավաշը լավ։ Ջենգելովաց։ Ջենգելովաց։ Շատ լավ։ Չի մորանաս Անի ջան, հա՞։ Մենք անպայման գուքանք եւ ջենգելովաց։ Գիտես Անի, ես մի դարի Հայաստան մնացել էի եւ ընդդեղի ուտելիքները շատ էի սիրել, մանավանդ մեղրը։ Այդուր համար այսքան որ քերծեր է, շատ լավպես լիցուն եղեր է, հա։ Պետք է Հայաստան կա, որ այդ քերնամ, որովհետև մեղրը շատ լավն է, հացը, լավաշը շատ-շատ լավն է։ Ամեն ինչ լավն է, բայց ամենը լավն է Անին, ամենը լավն է Արցախը, չէ՞, ամենը լավն է Հայաստանը։ Մեղրին Անուշ է, չէ՞։ Անի, մենք կուզենք, որ միշտ ուրախ լաս, եւ մենք վստահ ենք, որ քո ցանկիդ մեջ շատ-շատ հաճող մի լաս, որովհետեւ ինչպես որ դիգին տեմինեն, ասա որ դու շատ-շատ դաղանտավոր աղջիկ ես, մենք վստահ ենք, որ շատ բարձր դիրքերով մի հասնես, եւ մենք քեզով ալ ավելի հպարտ մի լանք։ Միշտ հպարտ ենք քեզով, Անի ջան։ Մենք բոլորս հպարտ ենք, նաեւ բոլոր ամեն մեկ արցախցի երեխաներին, ընտանիքներին եւ բոլոր հայրենակիցներին հետ միասին մենք հպարտ ենք եւ պատրաստ ենք ամենքս իր ներդրումը բերել։ Դե Արցախի, դե Հայաստանի, դե Սփյուռքի հայության աշուշ, ինչ որ պետք է, ինչ որ գարիկ կա, մենք պատրաստ ենք ամենից։ Ավասիկ մենք այսօր երեխաներու ընդ մեջ են։ Գիտեք որ շատ հետաքրական բան մը գա, շատ գեղեցիկ խոսում գա, որ ավետարան մեջ գսե, այդ մանուկներուն բերնեն լսեցեք այն խոսքը, որ ասված գսե։ Ավասիկ այսօր մանուկներ երեխաներն է որ գխոսեն, ազոտ ցայնն է որ այդ մեզ գուկա։ Հետևաբար մենք քաչենք, ուժեղ ենք, վախճուն ենք երբեք, առաջ ասված օրը բոլորս միասին կմիանանք այդպես։ Ամացան եք Անի ջան։ Այո, շնորհակալություն շատ։ Անհամբեր կսպասեմ, երբ կգաք։ Անպայման գուկանք, տուն ջնգելով հացը պատրաստիր, մենք գուկանք անպայման։ Շատ շնորհակալ եք, դիգին թեմին ինչ ունիք վերջին խոսք ասելիք, նախքան որ մենք ավարտենք մեր այս զրույցը։ Ես ուզում եմ նախ մեծ հայրիկին քաջառակցություն մաղթել։ Շնորհակալություն։ Որովհետև իր գործը եւ բերը շատ ծանր է եւ մեծ զդիկներին ուրախացնելու հարցում։ Եվ ռուսիկին մաղթել ուրախություն եւ ամենակարևորը ձեզ տեսնել այստեղ Հայաստանում եւ ես ու Անին հաստատ ամեն ինչ կանենք, որ մենք այստեղ համեղ ուտեստներ փորձենք եւ արցախյան եւ հայաստանյան խոհանոցից, այնպես որ մենք արդեն անհամբեր ենք եւ սպասում ենք ձեզ։ Շատ շնորհակալ ենք դիտ մենի, շատ-շատ շնորհակալ ենք, ձեր բարձր գդար ասված ձեզ ուժ եւ կարողություն դա։ Անի ջան, դու ինչ ունես ասելիք վերջին խոս մեզ, նախքան որ ավարտենք մեր այս զրույցը։ Շնորհակալություն շատ։ Շատ ուրախ եի ձեզ հետ ծանոթանալու համար, ինչպես նաեւ փոքրիկների հետ։ Ես շատ ուրախ եի, որ քեզի ծանոթացա։ Հհհ, ավասի առաջին ծանոթացում արդեն մեր հայդակին ծանոթացում։ Ինչ կսես իրեն ասել։ Շնորհակալ եմ, ես շատ ուրախ եմ, որ քեզի ծանոթացա։ Հա, ավասի։ Տարցալ, ունեցած ուն երկու ընկերներ Լիբանան Բերութից։ Որ մի եվ Լիբանան կաս, այսինքն գրդակ միասին խաղալ եւ բայց ավելի լավ է Հայաստան երտանք, չէ՞։ Ավելի լավ գխաղանք այնտեղ։ Այո, մենք կստանք Հայաստան, այո, գուկակ Բերութ Լիբանան, ինչու՞ չէ։ Հավա անպայման շատ շնորհակալ ենք դիգին թեմինե, շատ շատ շնորհակալ ենք
Ani irabes ais mer hantibuma biti haradevenk mis şarnagenk yev anbayman betke şarnak vi ais tırakire vorbesi haçoksinenk ammen inch vor betke mer bolor yerexanerin irens abakayi hamar. Haduk şuragatun yev paremner yev şat şuragatik vor ases jama dramatik dikitemek kire vurtuk aspare kimas şat. Nayev anin ima anitun urakhlas Եվ հիշես մեզ եւ մեզ դիտես միշտ մեծ հայրիկ լուսիկը եւ քեզ ինչ ունեն նգարես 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 մեզ Ես շնորհակալություն եւ ցտեսություն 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 Շատ արագ երկ մնացեք Սիրելիներ ուրեմն մենք արդեն հիմա մենք զրույց ունեցանք Հայաստանեն Արցախ բռնի ցենք քաղտած սվես անին հետ եւ անին ընկերացավ մեր փոքրիկ ընկերներուն Սինթիային եւ Ռիտային ինչպես այն մենք զանգացած բոլորին եւ մենք մի շարանգ մեր հայտակերը երկ մլսենք ապա գանցենք մեր հայտակերի շարանգը Երեք փոքրիկ կադուներ գային գերկեին միաու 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 Մենց կադուն գսիրեր պուրտով խաղալ գսեր միաու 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 Գադուներ սերջարդույն գադուներ շատ սիրուն շատ պապուն երգար պուրտով Գխաղան գմլավ են միաու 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 Մեր երեք փոքրիկ կադուներ Միջնեք կադուն գսիրեր վազվեզել Մգնիգներուն հալածել Փոքրիկ կադուն գսիրեր գատիկ խմել Գսեր յամ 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 Կադուներ սրճակույն կադուներ Շատ սիրուն շատ պապուկ երգար Գմլավեն միաու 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 մեր երեք փոքրիկ կադուներ Կադուներ սրճակույն կադուներ շատ սիրուն շատ պապուկ երգար պուրտով Գմլավեն միաու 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 մեր երեք փոքրիկ կադուներ Շատ լավ Ուրեմն այսօր մենք ծանոթացանք Արցախեն Անիին որ ինքը արդեն գրեթե մեր դարեգիցն է Փոքրիկներն դարեգից ուրեմն մենք ծանոթացանք եւ ընկերներ եղանք չէ՞ Սինթիա Ինչ է զգացումդ որ առաջին ընկերուհիմ ունեցար Արցախեն Շատ ուրախացա որ Արցախեն ընկերուհի ունեցա Իսկ ծեր դիտա դունան ուրախ ես Արդեն երկեց դիտան անին համար Ուրեմն ընկերներ այսօրվան ադոր համար այսօրվան հարցումը դի լա այսօրվան մեր հյուրին անունը ինչ էր որ մեր հետ արցախցի աղջիկ մներ Բայց անունը ինչ էր ով գիհիշե եթե գիհիշեք անունը հերացանեցեք 01-245-250 որպեսի նվեր մշահիկ Myland Playground-ին որպեսի երթակ եւ շատ լավ ժամանակ անցնեք այնտեղ ուրեմն սպասեք ձեր հերացանները մինչեւ հերացանեցնանք ես այս շուտ հայտարարություն ունեմ որ ձեր ուշադրություն գուզեմ հասել նախ ասենք շարժական մրցանակի համար անոնք որոնք կգրեն ահավասիկ մենք այսօր ունեցած ենք առաջին շարժությունը կամ ավելի ճիշտ մախտանք մնե, որ քիչ հետ պիտի գարտանք այս մեկը, կամ դերևս վերջը գարտանք։ Ուրեմն երկրորդ ամենին կարևորը, գահակ բաբան, պամը մտածած է, հոս ուրեմն վանացայանի մեջ պիտի բերե դոպիկ մը, վրան կրված պիտի լա արցախցի երեխաներուն համար, դուք անոր մեջ պիտի բերեք նամակներ, միան նամակներ, որ մեջ պիտի լա գրած պիտի լա դուք մախտանք մը, կամ կաչարական խոսք մը, մխիտարական խոսք մը, Եթե ձեր անունը, մագանունը եւ հերացային տիպի կրվածը լավրան, եւ բերեք դուպիկի մեջ տնեք, որբեսի գահանտ բաբան Բերութեն արնե անո ձանոք դառնի Հայաստան եւ հանցնի Արցախցի բզիկներուն եւ այնտեղ են Արցախցի բզիկներն ալ իրենց կարգին նամակներ մի բերեն դա հանցնեն գահանտ բաբային եւ գահանտ բաբան մի դիպերե վանացային վանացային մեկ առ մեկ մի դարտան եւ ամեն մեկը ընկեր մի դարտան
հերացային թիվերը պետք է տրված լա որբեսի գարնան իրար գաբ ունենան այո ուրեմն եւ մենք ունենք հերացային մը եւ առաջին հերացային օդեսը դիտա տուն գបադասխանես ասի ալո հարցրու ավի խոսողը ալո ով է խոսողը ալ քիցիր քիցիր գսե նորեն խոսե որբեսի քեզի լսե ալո քիցին անունը ալին է դիստե դիստե այո Ալին, Ալին Բոյաջյանն է, չէ? Այո։ Ինչպե՞ս ես Ալին։ Հասկանում եք արդեն, չէ? Հասկանում եք, ի՞նչ լավ, շատ լավ։ Հարցումի պատասխանը ինչ է, Ալին։ Ո՞վ է մեր այսօրվա հյուրը։ Անի։ Անին էր մեզ հյուրը։ Ահա, շատ լավ, դեսնենք մեջ ավելի ճիշտ։ Հայ Ռիտա։ Ռիտա քեզ։ Բարի դարձ։ Բարի դարձ։ Բարի դարձ։ Քիչ էլ պիտի երկենք Ռիտային համար, Ալին։ Գուզաստուն հիմա մեկ հատ երկես Ռիտային համար։ Եվ արդեն իմ դարձածը երկու միս։ Հա երկու միս։ Այսօր ասում դալ դարձածը։ Ոչ, երկու շաբաթ։ Երկու շաբաթ։ Լավ, գսպասենք քեզի, Վանացային։ Դու խոսի մաման մեր հետ, որպեսզի տունալ կաս դալ դարձածը դոնես։ Okay։ Շատ լավ։ Ալին, գուզես Ռիտային համար happy birthday երկել։ Հա, երկի, սկսա։ Այո։ Լսենք։ Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to you, Rita. Happy birthday to you, cousin. Shanda, Ali. Incha vor tsayn unis tsun, Rita. Incha ravna? Alin. Alin. Abris Alin, tsdesutyun, gezigis pasen. Uremen verishenk hartsuma, over mer aysorvan hyure, inch er anuna? Ayov gskser, 3 dare. Heratsayn, hima sintyan tog badaskhane. Alo pare. Alo pare. Ով է մեր դուխսողը։ Ես Շուրակ Մագոլյանն եմ։ Շուրակ, ինչպե՞ս ես։ Արդեն նամակդ ստացանք։ Լավ եմ, փակածս ոչ։ Շատ լավ ենք, նամակդ ստացանք։ Ավասիկ նամակդ մեր մոտն է։ Տուն գտիդես վիան կամ գլսես։ Գտիդեմ։ Ահա նամակդ։ Նամակդ մեր մոտ է արդեն հասած է։ Քիչ հետ պիտի գարտանք, շատ աղավոր նամակ կգրածես։ Շատ լավ գրածես, Աբրի Շուրակ։ Մերսի շատ։ Շուրակ, ինչի՞ պատասխանած։ Բադասխանը Անին։ Անին։ Շատ լավ, ուրախ ենք։ Ցտեսություն շուղակ։ Ցտես։ Քեզ շատ կսիրենք։ Մենգա։ Ուրեմն հիշեցնենք հարցումը, մեր այսօրվան հյուրին անունը ի՞նչ էր։ Այով գսկսեր 3 դարեր։ Ի՞նչ էր անունը, ասե։ Ասեմ Անի։ Օգնեց, օգնեց մեզի։ Օգնեց, այո։ Ուզեցի մեզի օգնել։ Շատ լավ։ Ո՞վ իրար ներածան այսքան։ Այո։ Ո՞վ է։ Նշտե, չէ՞, Նշտե Ջեմջեմյան։ Այո։ Ինչպե՞ս ես Նշտե։ Լավ եմ։ Նշտե, ես շատ ուրախ եմ, որ ցայնդ լսեցի։ Ես ո՞վ։ Նշտե, պատասխանը ի՞նչ է հարցումին, ո՞վ էր մեր հետ խոսողը։ Անին։ Անին, եւ գիտես Արն, Անին, Անին ուրդեղեն գխոսեր։ Ուրդեղեն եկած էր։ Աբրիս, Աբրիս նշտե, շատ Աբրիս։ Շատ լավ, Աբրիս նշտե։ Քեզ մեծ բաճիկ կուղարգենք։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Ուրեմն այսօրվան հարցումն է, ով էր մեր հյուրը այսօր։ Հերացան։ Ուրեմն ընկերներ հիշեցնեմ, որ մեր սպոնսորն է Myland Playground-ը եւ այսօրվան շահող փոքրիկը պիտի արի դու ունենա երթալու այնտեղ եւ շատ լավ playground-ի մեջ խաղալու եւ շատ լավ ժամանակ անցնելու։ Սալիմի մեջ, այո։ Մենք կար գնանք երթան։ Միասին երթան դխանք։ Չէ՞։ Այո, հերացան ունի գարտեն, տեսնենք թե ով է։ Այո։ Մոտասխանը։ Ալո, բարե։ Այո, բաց հերացան, այո, այո։ Մեզի ուղագի հերացան են լսել եւ ցայնասպիրին ցայնը մեղմացու։ Ալո։ Այո, խոսի։ Ալո, բարե։ Ես արուտ տեկիզան եմ։ Գիտես ով է։ Տարցյալը ասե ով ես տուն։ Ես Ռիտան քուրիգն եմ։ Ա, Ռիտան քուրիգն ես տուն։ Ինչ անունդ քո։ Հարուտիկ։ Այո։ Տուն քուրիգն ես։ Այո։ Ինչպես քուրիգն է լաստուն Հարուտանն ատ։ Ես քուրիգն եմ։ Եղբայրն ես։ Եղբայրն ես տուն։ Չէ։ Ռիտան քուրիգն է։ Ինքը քուրիգն է։ Չէ։ Ինչ եղավ Հարուտ, ով է հիմա քուրիգը։ Կանի դարեկան է Հարուտը։ Ինգեմ։ Տունինգես Ռիտան կանի է։
Rita Vetugeser. Vetugeser. Yot yegav. Yot yegav. Turan sen dari Vetugeser. Այո, միշտ Վեցուգես գցի։ Այո։ Իմ հարուտ որոշեցիր ով է քույրի գցունես կամ Ռիտան է։ Ռիտան է։ Հա, Ռիտան է քույրի դեմ աջշտվեց։ Աբրիս, Աբրիս։ Ինչի պատասխանը դրա։ Ի, я дерю як пайнел։ Աբրիս, այո։ Հա, եղա, Աբրիս, գցես։ Լավ, հարուտ, ինչի պատասխանը։ Անի Այո, Անի, շատ լավ։ Ցտեսություն հարուստ։ Ուրեմն ընկերներ, հիշեցնեմ, եթե գուզեք ձեր պատասխանները WhatsApp-ով ուղարկել, գրնակ ուղարկել 71 74 86 51-ին, եւ եթե գուզեք հեռացանել 01 200 45 250 թիվերուն։ Ընկերներ, կսպասենք ձեր հեռացանները եւ հիշեցնենք մեր այսօրվան պաղտավորը արդյոք պիտի ունենա երթալու Myland Playground եւ այնտեղ շատ լավ ժամանակ ունենալու եւ խաղալու։ Մենք էլ պիտի խաղանք այնտեղ։ Եվ օրվան հարցումն է, ով էր մեր այսօրվան հյուրը։ Մինչեւ ուրիշ հեռացան կալի, ես կուզեմ Սինթիային եւ Ռիտային հարցումներ հարցնել։ Ռիտա, քո ազատ ժամերուտ, երբ ազատ ժամ ունենաս սբրոցեն յետ, ինչ կնես։ Օրը իբրեց է խաղում, օրեր գիրք կգարտամ։ Ինչ լավ, ինչ գիրք կգարտաս։ Դեբրոցիս գիրքերը։ Չէ, դասա գիրքեր։ Դասա գիրք կգարտաս։ Իսկ դու Սինթիա։ Ես ազատ ժամերուս հերացայնով խաղամ։ Ահա, շատ լավ, այո։ Ստավի հերացայնի վրա։ Քեզի ներողություն չի պատճառ էր հերացայնով վրա խաղաս։ Շատ շքա։ Երկար ժամանակի վրա աչքերը չի ծածկներ։ Ներողություն չես։ Բայց նման օրը տասկն է։ Ատասկն ես մի անա, այո, քիչ մած հանկիծնելով է։ Շատ լավ։ Ռիտա, դբրոցը, դբրոցը, որ տասը ամենեն շատ կսիրես։ Ամեն տասերը։ Ամեն տասերը, բոլոր տասերը։ Ուրեմն Ռիտա, ուրիշ հարցում եկեզի, Գաղանդ բաբուկին անհամբեր կսպասես չէ՞ այս տարի։ Եվ Գաղանդի երկի դես, պատրաստած ես որ իրեն երկես, եթե դեսնես։ Չես գիտի։ Բայց պետք է սորվիս պատրաստես։ Այո, պետք է սորվիս։ Նամակդ կրեցիր։ Վաղը սկսեմ կերելու։ Ինչ լավ։ Իսօրին դբրոցը։ Ինչ դուզես, ինչ դուզես նամակի մեջ։ Գիտես մի կտրածես, ինչ պիտի պահանջես կապապայեն։ Դա գային որոշած չես։ Դա գային որոշած չես։ Իսկ Սինթիատուն։ Ես ատագային չեմ որոշում։ Դա գային որոշած չես։ Լավ, մենք ուրեմն այս պատահային ծեզի ասենք քանի ավասի մեր մոտ են, ամենամոդիկներն են, դուք նամակ գրեցեք արցախցի ընկերներուն, հա՞, թե ինչ կսեք իրենց համար, մախտակը կսեք, ոյեմեք բխիտական խոսմը գտնակ ասել, գզակ ասես շնորհ նոր դարի սուբսոնոն եւ այլն, այս ասեք մախտակներ գտնակ գրել եւ ցեզի շատ կսիրենք կսես, չէ՞, գրեցիք նամակներ եւ բերեք մեզ ոսանց։ Այդ դա ասեմ, որ Սինթիան եւ Ռիտան այսօր մեր հետ միասին եկած են իրենց դարետարծը դոնելու, իրենց ծնունդը դոնելու։ Քանի դարեկան եղար Սինթիա։ 11։ 11, իսկ Ռիտա։ 7։ 7 դարեկան։ Ուրեմն 11 առավել 7-ը ինչ կնե։ 11 առավել 7-ը քանի կնե Ռիտա։ 11 առավել 7-ը։ 10-ին 7 ավել ծուր, հետո 1 ավել ծուր։ 10-ին եթե 7 ավել ծնենք, 21։ 11 առավել 7-ը։ 10։ 10-ն։ 10-ը։ Այո։ Ուրեմն Վիկեն Տերզյան եւ Հարութ Տերզյան գսեն Անի, շատ լավ Վիկեն եւ Հարութ։ Հերացանի։ Բարև։ Այո, բարև։ Բարև։ Մեծ հայրիկը հասած կսապ։ Ո՞վ է խոսողը։ Ո՞վ է խոսողը։ Վիկենը Տերզյան, չէ՞։ Հա։ Ինչպես ես։ Ինչպես Վիկեն։ Այո։ Ո՞վ է դու։ Լավ եմ։ Մենք լավ ենք, դու լավ ես, Վիկեն։ Այո։ Ամրիս դասերը ինչպես են, լավ գնան, լավ գտնան։ Լավ է։ Յա, այսինքն քիչ լավ են կամ լավ են։ Շատ լավ են։ Շատ լավ են, Ամրիս, գիտես, հիմա մտի խոսի Սինթիան քեզ հետ։ Իրեն հարցուր։ Ռիտային կասեն եմ։ Դու իրա Ռիտային ամեն Ռիտային ճանաչտան։ Ասկականն է։ Կանյատ կազը ունի սուրիտա։ Հարութը եղբայրը դե։ Քեզի շատ կսիրեմ։ Ալինը կազեն դե։ Հիմա։ Ցայնաղորձաբանը կազեն դե։ Ռիտա, ինչ պիտի ասես Վիկենին։ Իրեն հարցուր, պատասխանը ի՞նչ է։ Պատասխանը ի՞նչ է։ Անի։ Անի, շատ լավ, շատ ապրիս։ Ինչպես ես Ռիտային, պամպիտուս ես, առաջոր հերացայանը կպագենք։ Ուրեմն… Այ, ինչպես ես։ Ես Վիկենին եղբայրն եմ։ Ինչ լավ, Հարութ, ինչպես ես, Հարութ։ Հարութ ես։ Այո, հիմա գրգած ես։ Դուք ինչպես եք։ Մենք շատ լավ ենք, լավ ընտան ամեն ինչ, հոյակապ, մեր տասերն շատ լավ են, լավ սորված ենք, բաղ կնություն ունենք, բերտան կնություն միտնանք, դու ինչպես կսորվիս տասերը։
Շատ լավ գսորին։ Քանի օր դասարանեցուն, Հարութ։ Գերիս աղջիկն։ Ահա, իտան գերին աղջիկն էս։ Ահա։ 4-րդ եմ։ 4-րդ։ 4-րդ դասարանես։ Ես 3-րդ դասարանեմ դակավին, կա դարի 4-րդ միլամ։ Շատ լավ։ Բադասխանը ի՞նչ է։ Ինչպես։ Ինչ ես Հարութ։ Հարութ։ Հալո։ Այո, ինչ ես ասում։ Դամ բիծ ասիր։ Բադասխանը Անի է։ Բադասխանը Անի է։ Շատ լավ Հարութ։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Ինչ լավ։ Ուրեմն Աննա Մարիան գսե, սիրելի Արցախի ինգերներ, մենք միշտ ցեզի հետ ենք, կմաղթենք ցեզի ուրախ եւ առողջյան։ Սիրով Աննա Մարիա եւ Լեյոն։ Բադասխանը Անի, այսինչ լավ, բադասխանը մնա։ Դառնեք երկրորդ հերթամ եւս, ալո։ Ռիտա տուն խոսի։ Ալո, բարե, ով է մեր հետ խոսողը։ Ալո։ Ալո։ Ով է խոսողը։ Ով է խոսողը։ Yes. Այո, ո՞ն։ Oh, yes. Տեյան։ Ահա Տեյան։ Տեյան, անա, գորեք ասում է։ Ասի չէ, ինգերի։ Ինչ է իր մագանոնը։ Տեյան։ Տեյան Մարիա։ Իրան արծու։ Կոբերսի։ Ասի ինչ է, ո՞նց են գնել քեզի քիդեն, որ այսօր հոսպիտի կաստուն։ Դե բրացան ինգերներիկ։ Այո։ Իրան արծու պատասխանը ինչ է։ Պատասխանը ինչ է, Տեյա։ Անի Անի շատ լավ, իրեն պամուկզես Տեյային բաչիկ կղրգենք։ Բաչիկ կղրգենք քեզի Տեյա։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Լավ, հիմա մեծ հայրիկը դուրս պիտի ելլե։ Այո։ Եվ Անագին գալով պիտի քա։ Շատ լավ։ Պատրաստ եք։ Ես ելեմ։ Ընկերներ, ուրեմն գրնակ մինչ շայտ մեզի հերացանով խոսիլ, սակայն հիմա Սինթիային եւ Ռիտային համար գա Անագին գալմը։ Պատրաստ եք։ Մեծ հայրիկը պիտի բերե։ Մեծալիկ աղաչ աչկերը կոսեցի։ Չեր աչկերը փակ։ Այո։ Աբրիկ։ Այո։ Ուրեմն այսօր գտնենք Սինթիային եւ Ռիտա Էկեզյանին դարե տարձը։ Սինթիան եղավ 11 եւ Ռիտան եղավ 7 դարեգան։ Ընկերներ, մենք ցեզի շատ կսիրենք եւ գրնանք ձեր աչկերը փանան։ Գրնանք փանան, գրնանք փանան։ Օ, ասի մենք։ Ռիտային։ Այսպես ասենք, այո։ Մեծ հայրիկ։ Այսպես ասենք, այսպես։ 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 Իսկ ի՞նչ ավոր գազանտա։ Շատ մեծ գազանտա, դաս մեծ շփատ կնա։ Մեծ հայրիկ։ Պատարը կոտոն։ Եթե գազանտա։ Որով է դես ինչ էր իր մեծ հայրիկ։ Մեծ հայրիկ։ Դեսա ի՞նչ ա։ Ուրեմն ընկերներ, մենք ձեզ շատ կսիրենք եւ երկար դարիներ կմաղթենք։ Ռիտա Էկիզյանը եղավ 7 դարեգան եւ Սինթիա Մակարշյանը եղավ 11 դարեգան։ Ուրեմն ընկերներ, մենք ձեզ կմաղթենք շատ ուրախ դարիներ եւ ձեր բոլոր երազները իրականացնեք։ Սինթիա, ձեր քիտիկները սրբեցեք։ Այո, քիտիկները սրբեք։ Ես ատիմ քիտիկը սրբեմ։ Սերպենք, սերպենք, սերպեցինք։ Մենք ինչպես կուտենք կարգանտակը, քիտիգով կուտենք։ Ոչ։ Նոսիկա քիտիգով գսիրեմ, մեծ հայրիկ։ Լավ, դու քիտիգով ես, մենք ալ ինչպես կուտենք։ Ձերկով։ Շատ լավ։ Ուրեմն ընկերներ, եթե դուք ալ գպապակիք ձեր դարետարծը դոնել Նոսիկին ու մեծ հայրիկին հետ լայվ, գրնակ մեր հետ գա վիլ 71 74 86 51 TV-ին եւ մենք շատ սիրով ձեզի կսպասենք։ Մենք հիմա լսենք բարի դարձած երգը։ Լսեցինք, սակայն տարցյալ լսենք։ Լսենք։ Ես չի լսեցինք։ Դու լսեցի՞ք։ Ընկերներ, դուք ալ մեր ձեր երկեցեք իրենց։ Չի լսեցինք, լավ, լսենք։ Հարյուր դարի աբրիկ։ Այդ կան երկար։ Այո։ Ուրեմն մենք ասած 5 վարյան, պետք է շատ շուտ հիմա
մեր այսօրվան պախտավորին անունը, ուրեմն այսօր, որովհետև Ռիտային եւ Սինթիային դարետարցն է, Ռիտան պիտի շահի դոմսը, որ երթա Myland Playground եւ այնտեղ շատ լավ ժամանակ անցնի եւ խաղա, իսկ Սինթիան, որովհետև քիչ ավելի մեծ է, նվեր պիտի ստանա, ուրեմն շնորհալ Ռիտա, ուն դոմս ստացար, որպես երթա Myland եւ այնտեղ Playground-ի մեջ ուզածի չափ խաղաս։ Եվ հիմա ուրիշ մեկ անցմը անունը պիտի քաշենք եւ ինքնալ Myland Playground պիտի երթա եւ շատ լավ ժամանակ պիտի անցնե։ Եվ Ռիտան գուզեմ ընդրի անունը։ Ռիտա, այսպես խառնենք լավ, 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 այո, աչուկդ փակ, աչուկդ փակ, այո, եւ մեկ հատ թուղթ ընդրի։ Ընդդ, բրիս, ավի դեսեք թե ով է սպախտավորը։ Ովել։ Մեզ անիկ միշտ անուներ գնելու որ կգարձես։ Իմ անունս է։ Գիտես որ միշտ անուներ գնդրվին որ կգարձես, մասնավոր ըրաձենք, սակայն իրավ թուղթերը փագեն։ Դիտա, գիտես գարտան։ Հայերեն գիտես։ Արդասանություն գար։ Հայրը էքիզյան։ Եղբայրը փայրը։ Այսինքն ասաշապատին պես պատահեցավ։ Այո, ես այդտեղ ասացես։ Շատ լավ, ուրեմն մենք գուզենք ցույց տալ։ Հավասիկ։ Որ կամերային ցույց տանք։ Հարութ Էքիզյան։ Եմ մենք թղթերը այսպես կոց էին, փագ էին, թղթիկները ինչպես որ գտեսնեք։ Գարգան տագի մեծին։ Եվ այստեղ կոց էին թղթիկները, եւ Ռիտան ընդրեց։ Սակայն այսպես պախտավոր էր, որ իր եղբոր հետը պիտի դանի Myland Playground։ Անցե շոպատալ ով էր, Մինաս։ Այո, Ձիլան եւ Մինասը։ Պոլը, Պոլ Մինասը։ Այսօր էլ, որովհետեւ իր դարետարսը իրեն դվինք թիկետ, որպես երթը խաղա, Հարութն էլ պախտավոր էր։ Հարութն էլ ասավ, ես էլ գուզեմ գալ։ Այսինքն հետը պիտի դանի Սիրան։ Ավելի բարի է ծեր մեջ Ռիտան կամ Հարութը, անդոր մար պախտը փնա ճիշտ։ Երկու դա բարի, անդոր մար ուզես վրես ու գիր։ Ուրեմն երկուքը միասին շահեցան եւ վիդի երթան խաղարում Myland Playground, ուրեմն ընկերներ դու կալկալ շապատ կալգիրագի օր ժամը 5-ին մեզի հետ միացեք, որովհետև գրնակ բախտավորները դուք ըլլալ, եւ եթե գուզեք իբր հյուր մերկով գալ, կամ ծեր դարետարծը մերկով դոնել, մեր հետ կապվեցեք 71 74 5 74 81 74 81 տիվերուն։ Այսօր ծեր հետ ներ Սինթիա Մակաշյան, Ռիտա Էքիզյան, Լուսիգ եւ մեծ Հայդիգը։ Ուրեմն ցենենք ցեզի շատ կսիրենք, ցեզի բաճիկներ, բայց հիշեցում ունենք։ Հիշեցեք շատ կարևոր հիշեցումը։ Շարժական մրցանակի համար անպայման ծեր շարժությունները գրեցեք բահրան նավագի բահրանը բրան արձակեցեք ծեր անունները եւ վերացային տիպը անմիջապես հասուցեք բանացային մինչեւ երկ տվական զվացեք մենք մինչեւ նոյեմբեր 24 մինչեւ նոյեմբեր 24 պետք է հոս հասած ըլլան ծեր նամակներ կամ ծեր ավեճիշտը շարժական նախքան հայտակերը ապագելը մեզ երիտան արդասանությամբ մենք ապագի հայտակերը Ֆրանսերենը Շատ լավ ֆրանսերենով Ես հայերենի գտակ բանեմ սկսեր սկսեր Մոնարբո ամո լոսկե ժոմե կարես մոնարբո ապրիվազե սեդրե սյուրապոեն լե վեյ դոնլովո ալոր մո լե ժուել լուիկե ան բուկե դուազո բլոն է իր ռեմի լա տետ ըրե ան սուրիոն դեն գրան ռիր լե կոս պուր մե ֆետ լա ֆետ Շատ ապրիս Ես չեզի տարբանեմ Եղած է ժամը 5, անցավ ժամը եղավ 6։ Ինչ պետք է անենք ուրեմն այս հսավ։ Ուրեմն մենք այսօր մի դոն ենք ասած, ուղղապես ֆետ։ Այսինքն դոն պիտի դոնենք ասած, որովհետև դու մի հատ հիմա գարգատակ մի դոն։ Հիմա հասկանում ենք մենք այդ գարգանտակ։ Հիմա այո, երբ իրենք կջինգլը գլսեն մեզի գտի դեն առանց այնի մենք Այս գարգանտակները մեկ շաբաթվա համար են։ Մեկ շաբաթով պիտի բանան։ Այո, շատ լավ, ուրեմն ընկերներ գանտիպինք։ Կալգիրագի ժամը 5-ին մնացեք միշտ վանացայինի ու գնդիր։ Լուսիկ նո մեծ հայրիկը ցեզի շատ-շատ գսիրեն։ Գտեսնվին կալգիրագի ցեզություն։ Ցեզություն Սինթիա։ Մեծ հայրիկ, ուր ես։ Այո, Լուսիկ, հոսեմ։ Ես ասա փոքրիկներ, ես ասա անկին լուսի, որբեսի ծորվի, գիտելիքներ ու հեկյատներ։ Բարի եկար իմ մեծ հայրիկ, բարի եկար վանացայն, միասին գարտանք երգենք ու ծերայիններ պատրաստենք։ Սորբինք հայրենիքի մասին, նոր երգեր երգենք միասին։ Ծանոթանանք են տախմիներում, բույսերում,
ընտրելու չմոռնա Ինիս ու չորս ամբողջ յոթ Մեծ հայրիկ ուշացանք ահա եղավ ժամը 5 Ուրեմն սկսենք Լուսիկն ու մեծ հայրիկը Լուսիկն ու մեծ հայրիկը